Եվ այսպես Սպիտակի հիվանդանոցը Covid-19-ի դեմ պայքարին կմիանա, բուժում ապահովելով միայն վարակակիրների համար։ Ինչ կարծիքի շուրջ են միավորվել Սպիտակի տարածաշրջանի բնակիչներն ու բուժաշխատողները։ Բժշկական կենտրոնում և տարածաշրջանում որոշումը միանշանակ չի ընդունվել, սակայն վերապրոֆիլավորման աշխատանքները ավարտին են մոտենում։ Թղթապանակը բնակիչների ու բուժաշխատողների անհամաձայնությունն է լսել, հասել Ջրաշեն և բոլոր օղակների մեկնաբանությունները ի մի բերել։ Սպիտակի բնակչին հենց քաղաքապետարանի մուտքի մոտ ենք հանդիպում։ Մտահոգություններ ունի լսածի մասով։ Սպիտակի բժշկական կենտրոնն առաջիկայում վերապրոֆիլավորվելու է և սպասարկելու կորոնավիրուսային հիվանդություն ունեցող մարդկանց։ Այստեղ Վանաձոր հիվանդ, ծանր մարդ, իրանցը ոնց հասցնեն առաջի հերթին Վանաձոր, շատ զոռ է։ Մասնագետեն շատ վստահում ենք, օրինակ իմ մաման, իմ պապան ճնշումով հիվանդ ունեն։ Ես մինչև Կիրովական Վանաձոր հասցնեմ հիվանդներին, իրանց հարցը ոնց պիտի լինի։ Իրանք իրանց մասին են մտածում, ժողովրդի մասին չեն մտածում։ Սպիտակցիները բողոքում են, որ իրենց սպասարկող միակ հիվանդանոց այլևս չեն կարողանա գնալ, սակայն դիտարկումը, թե նրանց համար հասանելի կլինեն մարզի այլ հաստատությունները, ինչպես խոստացել են պատկան այրերը, պարզվում է այնքան էլ սպիտակցիները միանշանակ չեն ընկալում։ Դե մարդկանց կարծիքը ով հաշվի կառնի։ Հիվանդը վատ հիվանդ է, ոնց հասնի Վանաձոր։ Պարզ ա, որ դժվար կլինի։ Էդ մի հիվանդանոցն է, ուրիշ հիվանդանոց մենք։ Հա, ես էլ հաճախ գնում եմ, ես էլ հիվանդ եմ, անառողջ, պետք չի հիվանդանոց սարքեն կորոնավիրուսի։ Սպիտակի քաղաքապետը ներկա է եղել առողջապահության փոխնախարարի և մարզպետարանի ներկայացուցիչների հետ քննարկմանը։ Սահակյանը սպիտակցիների կարծիքն ամբողջապես չի կիսում։ Մանա մարտահրավեր է և մենք բոլորս միասին պիտի դիմակայենք սրան։ Այսինքն պայքարենք սրա դեմ բոլոր հնարավոր միջոցներով, մեթոդներով։ Իսկ բնակիչների մոտ կան իհարկե տարաձայնություններ կան, տարբեր կարծիքներ կան, կապված նրա հետ, որ հիվանդանոցը եթե վերապրոֆիլավորվի, դա նշանակում է, որ բազմաթիվ մեր այլ հիվանդություն ունեցող քաղաքացիները կամ քրոնիկ հիվանդություն ունեցող քաղաքացիները բուժօգնությունից ստացիոնար կզրկվեն քաղաքում։ Այսինքն, այստեղ այդ խնդիրը կա, չնայած որ նաև առողջապահության նախարարությունը ուղիներն էլ է ցույց տալիս, որ կարող են նման հիվանդները բուժվել Վանաձորի բժշկական կենտրոնում կամ Երևան կամ Գյումրի եւ այլն, բայց մարդիկ ճանապարհածախսի հետ կապված տարբեր խնդիրներով փորձում են առարկել։ Սահակյանը վստահեցնում է, բնակիչներին հասկանում է։ Ըստ նրա, խնդիրը ոչ թե հայրենակիցներին ու ցանկացածին օգնելու հարցն է քննարկվում, այլ անտեղյակության պահն է անհանգստացրել համաքաղաքացիներին։ Եթե մի փոքր ավելի իրազեկված լինեին մեր քաղաքացիները, տարաձայնությունները, դժգոհությունները բնականաբար չէին լինի։ Եթե ավելի շուտ սրա մասին խոսվեր, բացատրական աշխատանքներ տարվեր, որ պետք է սա, մեր երկրին է պետք, մեր քաղաքացուն է պետք, բնականաբար մարդիկ գիտակցումով կմոտենային եւ նման այս խնդիրներ չէր լինի։ Իհարկե, բոլորը գիտեն, որ կորոնավիրուսի վտանգը բոլորիս գլխին էլ կախված է։ Սպիտակի բժշկական կենտրոնը սպասարկում է Սպիտակ քաղաքն ու հարակից 20 գյուղերը։ Սահակյանն ի տարբերություն բնակիչների գիտի, թե ինչու հենց Սպիտակի բժշկական կենտրոնն է ընտրվել այս պահին։ Սպիտակի բժշկական կենտրոնում համալիր բժշկական ծառայություններ են մատուցում, որոնք այս որոշման հետ չեն գործի նույն հասցեում, ինչպես օրինակ ծննդօգնության բաժանմունքը կամ ակնաբուժական կենտրոնը։ Չնայած նրան, որ Սահակյանի խոսքով նախկինում քննարկվել է, որ ոչ բոլոր բաժանմունքները կվերապրոֆիլավորվեն, սակայն ամբողջական կառույցը կծառայի կորոնավիրուսային հիվանդություններով մարդկանց բուժելուն։ Սպիտակի հիվանդանոցը իսկապես լավն է։ Սպիտակի հիվանդանոցը հարմարավետ է, ունի տարբեր մուտքեր, կարող են իզոլացված լինել հիվանդները, հիվանդանոցը հագեցած է անհրաժեշտ բուժտեխնիկայով, կահավորված են բոլոր հիվանդասենյակները եւ սա ամենաարագ վերապրոֆիլավորվող հիվանդանոցներից մեկն է։ Անհանգստության մեկ այլ ալիք էլ տալիս է նաև մայրուղում գտնվելու հանգամանքը։ Արտակարգ դեպքերի ժամանակ այստեղ է, որ օգնության են հասնում։ Այս հարցում քաղաքապետը վարորդների կարգապահությունն է ակնկալում և ընդհանուր առմամբ որպես քաղաքապետ ու սպիտակցի ասում է, որոշումն իրավիճակային է, սակայն սպիտակցիներին որոշակիորեն հասկանալն իր պատճառն ունի։ Համարում եմ իրավիճակային լուծում, բայց կարելի էր երևի թե միջանկյալ այլ լուծումներ էլ գտնել, որովհետև շատերը մեր բնակիչներից նաև մատնացույց են անում, որ Վանաձորում կա հին բժշկական կենտրոնը, Նարեկը, ես չգիտեմ, էլի կան, որոնք որ կարելի էր որոշակի ծախսեր իրականացնելու դեպքում հենց որպես ինֆեկցիոն հիվանդանոց դարձնել ու չխաթարել մնացած աշխատանքները, բայց ինչևէ, այս իրավիճակն է, իրավիճակային լուծումը ես էլ եմ գտնում, որ ճիշտ է արված, որովհետև մի քանի գործոններ կան, ինչի Սպիտակում, ես չգիտեմ հաշվի առնվել են թե չէ, բայց ամեն դեպքում ես իմ մեջ, նաև մեր աշխատակազմի որոշ աշխատակիցների հետ վերլուծել ենք, որ ճիշտը հենց Սպիտակինն է, որովհետև ամենամոտը, մոտ հիվանդանոցը Սպիտակից 20 կիլոմետրի վրա Վանաձորի բժշկական կենտրոնն է, իսկ մյուս համայնքների բժշկական կենտրոնները բավականաչափ արդեն հեռու են, ու այս Սպիտակի վրա կանգ առնելը կարծում եմ, որ իրավիճակին համապատասխան ամենառացիոնալ լուծումն էր։ Բայց կարելի էր իհարկե ավելի շուտ մտածել, այդ հիվանդանոցները, շենքերը դատարկ վերապրոֆիլավորելու կամ հարմարեցնելու ինֆեկցիոն հիվանդանոց։ Սպիտակ քաղաքից 10 կիլոմետր հեռավորության վրա Ջրաշենում էլ իրենց սպասարկող հիվանդանոցի վերապրոֆիլավորվելուն երկու ձեռքով կողմ չեն ընկալում։ Ասում են, մի տեսակ մոլորվել են։ Ուրեմն մենք բոլորս մտահոգված ենք նախ կորոնավիրուսով հիվանդների համար եւ բոլորս պայքարում ենք։ Ես կուզենայի, որ ասենք թե մեր Սպիտակի հաստատությունը, բուժհաստատությունը մնար որպես բուժհաստատություն, որովհետեւ մարզում կան համապատասխան բուժհաստատություններ, որտեղ չեն գործում։ Թող տանեն այնտեղ բացեն։ Իսկ մնացածը մեր ժողովրդի առողջության համար մենք բոլորս ենք։ Մենք ունենք հիվանդանոցներ, որ մարդիկ մեր հիվանդանոցը, որ մարդիկ խիստ, ասենք, օպերացիայի կարիք ունեն եւ նմանատիպ բոլոր խնդիրները։ Այդ հաստատությունը գործում է, բժշկական անձնակազմն էլ բոլորը պատրաստ են, իսկ եթե դարձնեք մեզ ավելի ծանրաբեռնեք, մենք հասցնենք մեր հիվանդներին մարզկենտրոն։ Սպիտակի հիվանդանոցը ես կխնդրեի, որ մնար որպես հիվանդանոց, ոչ թե ասենք թե ճիշտ է այս ամբողջ աշխարհով այս հիվանդությունը, բայց դա մյուս հիվանդներին էլ խիստ անհրաժեշտ է տարածաշրջանի հիվանդանոցը։ Անպայման դժվարություն կառաջացնի, որովհետև կենտրոնում մենակ Սպիտակում սպասարկում է այդ հիվանդանոցը, այդ բուժհաստատությունը։ Դա մեծ մարդիկ անպայման չի կորոնավիրուսով, կարող է հիվանդ լինեն, կարող է իրանց բազը զգան։ Զանգեն հիվանդը, վախում ենք զանգենք հիվանդանոց, որ հանկարծ չգան կորոնավիրուս կրեն մեր վրա։ Հա, դրա համար։ Կարոչե, մենք մեզի բուժում ենք, ոչ ամենաբան է դա։ Մենք մեզի, հա, մենք ոչ, во-первых, մեր գյուղը չի թողում, որ մենք հիվանդանանք, самое главное։ Երկրորդ էլ, по-моему, մենք մեզի մի կերպ բուժում ենք։ Ջրաշենի բնակիչ Թաթուլ Հարությունյանը մի քանի օր առաջ է վիրահատվել։ Սպիտակի հիվանդանոցից նոր է վերադարձել, վիրակապը փոխելու էր գնացել։ Առանց հիվանդանոցի ո՞նց կլինի։ Ասենք, հələ մենք դանդաղ են, բա երեխեքը։ Չէ, ծանր կլինի։ Հիվանդանոցը որ փակեցին, լավ չի ելնի։ Մենք շատ ենք օգտվում հիվանդանոցից։ Չէ, դե ասում եմ, հա, մենք հələ հեչ։ Մի քիչ տարիքով ենք, բա երեխեքը որ հիվանդացան, գիշերվա ժամի 1-ն է, մինչև հասնենք Կիրովականի ինչ վիճակ կլինի։ Դժվար վիճակ է։ Դե մենք դժվար կլինի մեզ համար, թե չէ դեմ գալու ոչ բան չկա, ասենք, ասինքն։ Կիրովականում շատ ինֆեկցիոն հիվանդանոցներ կան, կարելի է այնտեղ տանել։ Ես էդ էլ կա։ Էդ թող մնա, մեծ ռայոն ենք։ Էդ ամբողջ մեր Սպիտակի ռայոնը դեղից է օգտվում։ Բա այնտեղ Կիրովականում շատ ինֆեկցիոն հիվանդանոցներ կան, կարելի է այնտեղ ուղարկել։ Ծննդատունը կարող է, չէ՞։ Ծննդատուն մեկ, հետո մեր ռայոնը շատ մեծ ռայոն է։ 24 գյուղ է մենակ։ 24 գյուղը Այնց կա, որ գյուղեն կամը հեռու որ Լեննագանին կից է։ Լենդեից գնա Կիրովական։ Մոտ 100 կիլոմետր է։ Հա, հիվանդի վիճակը ոնց կլինի, առանց հիվանդանոցի։ Ջրաշենի ամբուլատորիայում տնօրենին հանդիպել չստացվեց, նրա գլխավորությամբ աշխատակազմը մեկուսացած է, ամբուլատորիայում աշխատանքը կազմակերպում են Լեռնավանի և Սարամեջի բուժքույրերը։ Ասում են, բնակիչներից շատերը քրոնիկ հիվանդություններ ունեն ու հաճախ են ուղեգրվում Սպիտակի բժշկական կենտրոն։ Սպասարկում է մեծ թվով, ճիշտ է, մի որոշ մարդիկ կտուժեն, քանի որ սպասարկում է երեք գյուղերի ու երեք գյուղերն էլ մեծ են, սպասարկում է շատ մարդկանց։ Փոխարինել եմ մեր աշխատողներին, իրանք բան են, մեկուսացած են և ասենք կատարում ենք պահանջները, մարդկանց բնակչությանը սպասարկում ենք, եթե անհրաժեշտ է ուղեգիր ենք տալիս, եթե պետք է դեղորայք ենք տալիս։ Առաջի հերթին Սարամեջի բնակիչը գալիս է Ջրաշեն, ստեղից ուղեգիրը վերցնում է, նոր գնում է Սպիտակ։ Ուղեգիրը հիմնականում սպասարկում է Սպիտակի բժշկական կենտրոնը, բոլորին էլ, երեք գյուղին էլ, էլի, իրանց համար շատ դժվար կլինի։ Հիվանդանոցում տեսախցիկներից խուսափողներ եղան, չնայած հասցնելով մեղադրել անհասցե, ասելով, թե ուշ ենք եկել, իսկ այ իրենք շտապում էին ինչ-որ տեղ ու ասելիքը շարունակել չցանկացան։ Հիմա արդեն ուշ է։ Հիվանդանոցի վիրահատարանի աշխատակիցները երկմտանքի առաջ են կանգնել, որոշման հետ ամբողջապես համաձայն չեն։ Մենք մեր կարծիքն ով է հաշվի առնում, ով ոնց կարող անում է, նենց էլ անում։ Մենք ով ենք, մենք շատ փոքր մարդ ենք։ Վաղուց եք աշխատում։ 30 տարի արդեն, հենց հիվանդանոցի բացման օրից ես այստեղ աշխատել եմ։ Նրանք լավ կլիներ, որ չլիներ, համապատասխան տեղեր կա, որ կարողանային սարքեին, ուղղակի մեր այս տարածաշրջանի հիվանդները բոլորը ստեղ են սպասարկվում, հիմա չգիտենք ուր կգնան։ Տուժված ժողովուրդ են, դե ոչ բոլորն են կարողանում հասնեն, ասենք, Վանաձոր իրանց հիվանդին տեսնելու։ Կարող է ստեղից մի աման ճաշ վերցնեն գան, իրանց հիվանդին ոտքով նույնիսկ գան տեսնեն, բայց Կիրովականով կարա հասնի։ Հիմա էլ չգիտենք ոնց պիտի լինի։ Իհարկե դժգոհում են, որովհետև մարդիկ միջոցներ չունեն հասնեն ուրիշ տեղ բուժման։ Գիտես, դա որ երկրաշարժն եղել է, ու մարդիկ փողոցներում թափած, որ բժիշկը սպասարկի ու անօգնական, ու ասենք արտասահմանցի նվեր էր տվել, սա այս միակ հիվանդանոցն էր, թե չէ անմարդկային չենք, մենք էլ կուզենք մարդկանց օգնենք, նույնի կատարման կարող մենք ընկնենք։ Տանն ունեմ ու երեք փոքր ծնողազուրկ երեխեք եմ պահել, մեծացրել ու սորվան օրը ես ստեղից գնամ տուն ու վարակակիր եմ։ Դաղդը դա է, թե չէ բոլորս է մարդկային ենք եւ կուզենք բոլորին օգնենք, բոլորին իհարկե։ Բայց որ միակ հիվանդանոցն է, դաղդը դա է մենակ։ Ուղղակի որ ունենք, ասենք, նման երեխաներ եւ մեծացած, մի արդեն փոքր երեխեք ու այդ աղետի գոտուց գլուխ պրծցրած, ես իմ ինչ ծանր վշտով ապրած, մենակ դա, թե չէ զուտ մարդկային ձևով բոլորս էլ հասած, դուք չեք պատկերացնի, եթե վթար կամ ինչ որ մի բան լմա, ինչ ձև ենք մեր անձնակազմը, կազմ պատրաստ, լա մեր Սիսակյանն ասաց ոչ, բերեց, պատրաստում եք, սկսեցինք, կես ժամ հետո պատրաստ էր։ Այդ մեր անձնակազմը ամեն ինչի պատրաստ է։ Ուղղակի լավ չի։ Չենք ուզենա էլի, որ փակվեր հիվանդանոցը միայն վիրուսի համար լիներ։ Գոնե մի էքստրենի դեպքերը սպասարկվեր, մի մասը փակվեր, մի մասը բաց մնար, լավ կլիներ։ Կանե Դավթյանն ասում է, որ մարդկային քայլից չի հրաժարվում, սակայն մտահոգված է անչափահաս երեխաների համար վարակ տուն տանելու համար։ Ես իմ կամքով խոսքի կմնամ աշխատելու, նենց չի զուտ են վատ իրավիճակի, որ էլ են փախնենք, էդ էլ չի։ Ուղղակի մի մտածում ենք, որ տուն գնանք, ուր գնանք, որ երեխեքին պետությունն ասում է այս պահին իրավիճակի չի, որ ասենք տեղ տա, գոնե մնանք, գանք գործի։ Չենք փախչում, չեմ փախչի, աշխատանք ասորվան, շատ դժվար աշխատանք ճարելն էլ։ Այն որ ասում է կյանքի կռիվ, պայքար, դա է։ Հետո էլ դուզ մնաս ինչ անես։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետն ու բժշկական կենտրոնի տնօրեն Վարդուհի Սիսակյանն աշխատանքային քննարկման մեջ են կապված նոր որոշման հետ։ Սպիտակի բժշկական կենտրոնի տնօրենն աշխատակիցների և բնակիչների դժգոհություններին ի պատասխան ասում է, որ պատերազմի ժամանակ բժիշկներին չեն ընտրում։ Այսինքն հիվանդը դիմում է բժշկին անկախ մասնագիտությունից և բժիշկը չի ընտրում այդ հիվանդը կովիդով հիվանդ է, թե սովորական հիվանդ։ Հիմա գերակշիռ մասը ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում, այդ թվում Լոռու մարզում, սարսափելի շատ են կովիդով հիվանդները։ Այսինքն այն խոսակցությունները ձեր ասած մամուլի եւ այլն, որ քննարկում ա, որ Սպիտակի տարածաշրջանում հիվանդների քանակը քիչ են, ինչու են ուզում Սպիտակի, ոչ ոք երաշխավորված չէ այսօր, կոնկրետ ես երաշխավորված չեմ, որ այսօր կարող եմ կովիդով հիվանդանալ։ Այսինքն ընդամենը երեկոյան խոսակցություն եմ ասում, որ մենք մարզպետարանի հետ կազմակերպեցինք, իմ բուժ աշխատողներից մեկը, որը դրսում վարակվել էր կովիդով, ես եթե այս պահին հնարավորություն ունեի ծավալած հիվանդանոցը, իմ բուժաշխատողին կտեղափոխեի Սպիտակի բժշկական կենտրոն։ Ես չկարողացա օգնություն ցույց տալ, տեղափոխեցի մեր շտապ օգնության մեքենայով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ։ Հարգելի համաքաղաքացիներ, հորդորում եմ լինել հանգիստ, լինել խաղաղ, պահպանել պարետի որոշումները, բժիշկները պատրաստ են իրենց ծառայությունները մատուցեն։ Կադրային հարցը մարզպետարանի հետ քննարկվել է, նկարահանման պահին էլ հենց այդ գործընթացում էին։ Այն բուժաշխատողները, որոնք քրոնիկ հիվանդություններ ունեն, չեն աշխատի։ Պարետի որոշման համաձայն կպահպանվի աշխատատեղն ու աշխատավարձը կվճարվի ամբողջությամբ։ Բժիշկները, ովքեր կուզենան ծառայություն մատուցել կովիդով, իրենք կաշխատեն, ովքեր չեն ուզենա, չեն աշխատի։ Նորից կտրամադրվի մարդկանց հարկադիր պարապուրդ։ Ես խնդիր չեմ տեսել այդ առումով ընդհանրապես։ Այո, Սպիտակի բժշկական կենտրոնում բավականին շատ են քրոնիկ հիվանդություններով բուժաշխատողները, քննարկվել է այդ հարցը, հանվել է ցուցակից, որոնք իրենք պետք է աշխատեն, այս պահին էլ նորից այդ գործընթացն են, ովքեր են շաքարային դիաբետով հիվանդները, տարիքային ռիսկի խմբի մեջ հիվանդները, նրանք ներգրավված չեն այս ծառայությունը մատուցելու։ Սպիտակի բժշկական կենտրոնում, պոլիկլինիկական ծառայության և վերականգնողական կենտրոններում միասին 200 աշխատակից կա։ Հիվանդանոցի կազմում է գործում նաև ակնաբուժարանը, որը մասնագիտական հստակ ուղղվածություն ունի և միակն է մարզում։ Ծառայությունն այլ հասցեում կգործվի պոլիկլինիկայի մասնաշենքում, որը հիվանդանոցից հեռու է գտնվում։ Ինչ վերաբերում է մնացած բաներին, մենք իհարկե նախատեսել ենք, հնարավոր է, ասենք, ծննդաբերություն, որը արդեն ծնվում է երեխան, նման դեպքերում բուժօգնություն կցուցաբերվի։ Մենք ունենք մաքուր գոտի, ընդունարանի գոտին, որտեղ խիստ անհրաժեշտության դեպքում, իսկ եթե ժամանակ ունի դեռևս ծննդկանը եւ խիստ անհրաժեշտություն, ժամանակը ներում է, որ 15 րոպե հետո հասնի Վանաձորի բժշկական կենտրոն, կգնա այնտեղ կամ որևէ այլ տեղ, Ապարան կամ Երևան կամ չգիտեմ։ Սա մեր բոլորիս պատերազմն է, սա միայն Լոռու մարզինը չի, սա ամբողջ Հայաստանի պատերազմն է եւ մենք մեկս մյուսով, մեկս մյուսիս օժանդակելով պիտի այս գործը պատվով եզրափակենք։ Առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետից պարզաբանումներ ենք ակնկալում Սպիտակի տարածաշրջանի բնակիչների դժգոհությունների ու մտավախությունների հետ կապված, ինչպես նաև բուժանձնակազմի։ Վարդանյանի պնդմամբ ցանկացած պահի փոփոխության կարելի է սպասել։ Որովհետև այսօր հստակ մենք ունենք դեպքեր, երբ հիվանդին չենք կարողանում ստացիոնար բուժօգնություն ցուցաբերել մահճակալների պակասության պատճառով։ Հիմա այստեղ գտնվող մնացած բոլոր տեսակի հիվանդները, հիվանդությունների դեպքում կսպասարկվեն Լոռու մարզի մնացած բոլոր առողջապահական կազմակերպություններում։ Մինչև այն պահը չի բացառվում, որ հնարավոր հարկ առաջանա այլ բուժհաստատություն ևս վերածել կորոնավիրուսային հիվանդության, որովհետև հիվանդությունը աճում է թվերով եւ մենք ուղղակի պարտավոր ենք մարդկանց փրկել այսքան բան։ Իսկ այստեղ ոչ մի հիվանդ չի մնա առանց բուժօգնության, ոչ մի հիվանդ չի տուժի։ Գոյություն ունի բժշկական ընկերությունում Սպիտակի եւ Վանաձորի եւ Ստեփանավան բոլոր տեղերում շտապ բուժօգնության ծառայությունները այսօր գերծանրաբեռնված ռիթմով աշխատում են եւ հնարավոր չի, որ միտեղ մի որևէ դեպք լինի եւ մենք շտապ օգնության ծառայությունով չհասցնենք։ Մարզկենտրոնից Սպիտակի բժշկական կենտրոնը այս պահին 20 րոպեի ճանապարհ է, եթե այդ հաշվարկով նայենք, Երևանի մի ծայրից մինչև կենտրոն դրանից ավելի երկար է տևում եւ շտապ օգնությունը շատ նորմալ աշխատում է։ Չնայած մենք այստեղ ունենք մեր բոլոր մասնագետները համարյա մնում են աշխատող, որոնք խիստ անհրաժեշտության դեպքում, անկախ նրանից սա կորոնավիրուսային է դարձել թե չէ, մարդուն անօգնական չեն թողնի։ Այստեղ աշխատում է եւ այստեղի թիմը եւ կգա այլ բուժհաստատություններից բժիշկներ կգան այստեղ աշխատելու։ Մինչև Վանաձորի բժշկական կենտրոնի նոր մասնաշենք տեղափոխվելը, բուժծառայություններ մատուցվում էին երկու տարբեր հասցեներում։ Նախկինում այն կոչվում էր թիվ 1 և թիվ 2 մասնաշենքեր։ Արդեն նորակառույց Վանաձորի բժշկական կենտրոն տեղափոխվելիս միավորվեցին երկու կառույցները, դառնալով համալիր։ Այստեղ տեղափոխվեց նաև նախկին Նարեկ հիվանդանոցը, մանկական բաժանմունքը։ Վերը նշված նախկին մասնաշենքերում այս պահին որևէ գործողություն չկա։ Դիտարկվել են արդյոք այդ կառույցները, որոնք ամենից շատ սպիտակցիներն են մատնացույց անում։ Վարդանյանը վստահեցնում է։ Իհարկե քննարկվել է։ Այստեղ աշխատող հիվանդանոց է, ապահովված ամեն ինչով և թիմով։ Այնտեղ միայն պատերն են, որի համար, որպեսզի մենք կարողանանք հստակ գործող և արժանավայել պայմաններ ստեղծել մեր հիվանդ քաղաքացիների համար, մեծ աշխատանք է պետք և ժամանակ, որը մենք չունենք այսօր։ Եվ չի բացառվում, որ ընթացքում այնտեղ էլ կարողանանք մենք ծավալենք, եթե այս տեմպերով վիրուսը տարածվի երկրում։ Սպիտակի բժշկական կենտրոնում այս պահին վարչական պատասխանատուները շարունակում են զբաղվել կազմակերպչական հարցերով։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Թղթապանակ։